Երևան անցանոտ մարդիկ, անցանոտ շենքեր, անցանոտ մայթեր, լուսավոր դեմքեր, արտագույն քաղաք, Պուշկինի անվան փողոցը, որ առաջ կոչվել է Գնունի, Կնունյանց, իսկ ամենասկզբից Թարխանյան, Երևանի ամենահին փողոցներից մեկն է։ 19-րդ դարի երկրորդ կեսին, երբ քաղաքը վերակառուցվում էր եվրոպական ձևով, դա նշանակում է, որ առաջի հերթին պետք է անցկացվեին ուղիղ փողոցներ։ Եվ Երևանում այդ պարսկական ժամանակներից մնացած ծուրտիկ թաղամասերում անցկացվեց Աստաֆյան փողոցը, որ այժմ կոչվում է Աբովյան, նրան զուգահեռ Տեր Միքելյան, որ այժմ Նալբանդյանն է, եւ ուղղահայաց երեք փողոցներ. Ցարական փողոցը, որ այժմ կոչվում է Արամի, Բյուզանդի փողոցը, որ այն ժամանակ Բեյբության էր, եւ Թարխանյանը, Պուշկինի փողոցը. Բայց այսօր շատ դժվար է պատկերացնել, որ դա Երևանի ամենահին փողոցներից մեկն է, որովհետեւ այն ավելի շատ նման է եվրոպական Սիթի կոչվող գործարար թաղամասերից մեկին, ընդ որում նրա ետնամասերին, բակային մասերին, քան քաղաքի ամենահին փողոցներից մեկին։ Փողոցի այս մասում 4 կողմը շինարարություն է գնում, եւ այս շինարարության բովում կարծես հրաշքով պահպանվել է 19-րդ դարի վերջին կառուցած այս սև շենքը։ Այն էլ լինելու է մեր հաղորդման այսօրվա հերոսը։ Շենքը կառուցվել է Վասիլի Միրզոյանի նախագծով։ Շատ անգամ, երբ մենք խոսում ենք Երևանի ճարտարապետների մասին, տպավորություն է ստեղծվում, որ քաղաքի առաջին պրոֆեսիոնալ ճարտարապետը եղել է Ալեքսանդր Թամանյանը։ Այնինչ Վասիլի Միրզոյանի ներդրումը մեր քաղաքի զարգացման մեջ դժվար է գերագնահատել։ Ավարտելով Պետերբուրգում քաղաքացիական ինժեներների ինստիտուտը, եկավ Երևան հայրենիք, այդպես ասած, որովհետև ինքը ծնունդով Թիֆլիսից էր, եւ այդտեղ բազմաթիվ շենքեր ունի, այնալ այդպիսի նշանակալից շենքեր, ոնց որ ասենք թե Արական գիմնազիան, որի այն հանդիսադալիչը այսօր ծառայում է որպես Բաբաջանյանի փոքր դալիչ, արֆիլարմոնիայի, այն հին ուսբանի շենքը Համասարանի ուսուցչական սեմինարը, այլ չեմ ասում, այն միած շեքեղ շենքան Ալբանդյանի արքունական պալատը եւ գանձատունը եւ այլն եւ այլն, եկեղեցիներ, սուր զուրաբոր եկեղեցու զանգակատունը, ավելի շուտ մատուրա։ Միրզոյանը նաև նախագծել է բազմաթիվ բնակելի տներ մեծանուն երևանցիների համար եւ կառուցել է երևանյան առաջին ձիաքարշ տրամվայը, Կոնկան, ինչպես նաև ջրմուղը։ Բայց ջրմուղի պատմությանը մենք կանրադառնանք ավելի ուշ։ 19-րդ դարի եւ 20-րդ դարի սկզբի առանձնատները ունեին իրենց առանձնահատկությունները։ Եվ այդ առանձնահատկությունները պարզելու համար մենք որոշեցինք հեռանալ աֆրիկյանների տնից, որտեղ այդ շենքի շուրջը միջավայրը արդեն աղավաղված է եւ ոչինչ տեսնել չեմ կարող։ Սա ըստ երևույթին երևանյան միակ մնացած շենքն է, որտեղ այդ առանձնահատկությունները պահպանվել են։ Նրանք հետևյալն էին. Տունը ունենում էր շքամուտք, եւ ահա այս կամարի տակով անցնող այսպես կոչված դալան, որը տանում էր դեպի բակ։ Մարդիկ գալիս էին, ուրեմն կարքով ձիերով գալիս էին այստեղ եւ շքամուտքից մտնում ներս։ Ձիերին տանում էին բակ եւ կարքն էին տանում դեպի բակ, որտեղ ախորն էր լինում, ցախատունը եւ այլ ծառայություններ։ Այս շենքի բակը կազմակերպված էր այսպես. ծառայությունները, ախորը եւ ցախատունը այս կողմում էին, նրանք հիմա արդեն չկան, բայց պահպանվել է բակի մաքուր մասը, այգին։ Այգում հանգստանում էին տանտերերը եւ խաղում իրենց երեխաները։ Դե հիմնականում սա առանձնատուն է։ Առանձնատուն, այսինքն մեկ ընտանիքին պատկանող, եւ բնականաբար այս բոլոր սենյակները միայն իրանն են, իր կարիքների համար։ Սովորաբար մտնում ես մի հատ շքեղ, այսպես մի հատ մուտք կա լինում,
առաջի հարկ ավելի ծառայողական տիպի սենյակներ են, երկրորդ հարկում ավելի շքեղ, օրինակ այնտեղ դահլիճները, առաստաղների բարձրությունը երկրորդ հարկում 5 մետր է։ Նախախորհրդային ժամանակներից այս շենքում մնացել են վառարանները, նրանք եզակի են։ Չեմ կարծում, որ Հայաստանում մեկ այլ տեղ լինեն այսպիսի գեղեցկության վառարաններ։ Ու մենք Մարիետա Գասպարյանի հետ միասին որոշեցինք տեսնել նրանցից մի քանիսը։ Տեղ իհարկե սենյակը շատ ձևափոխված է, բայց մենք տեսնում ենք այս վառարանը։ Վառարանները բնականաբար ֆունկցիոնալ նշանակություն ունեն, մեկ վառարան երկու կամ կարող է 3-4 սենյակ տակացնի, բայց ամենագուցե հետաքրքիրը նախ եւ առաջ նրանք շատ ճուխ են արվել, երկրորդն էլ փաստորեն մի հատ կրկնվող վառարան չկա, իսկ այս շենքում մենք ունենք մի քանի վառարան, դա արդեն ժառանգությունը ազգային։ Եվ որ սարքում էին այսպիսի վառարանները, նրանք երկու այսպես պատի մեջ էին եւ տակացնում էին երկու սենյակ միանգամից, կամ նաեւ սա այնքան մոտ է Միջանցքի պատին, որը ստերևույթի Միջանցքն է տակացնում։ Պատի մեջ այդքան էլ տենց գեղարվեստական տեսակետից նրանք ոնց որ դրվում են պատի կողքը, որտեղ դուք տեսնում եք այդ անջատումը պատի, այդ որ ներս ընկած է շատ չի երևում, բայց բնականաբար դե պիտի որ ճիշտ լուծեն, ռացիոնալ լուծեն, որ մարդկանց լավ լինի այստեղ ապրել։ Սա կարելի ասել մի քիչ ավելի ավանդական վառարան է։ Ավանդական այն ձևի տեսակետից, հա, ֆորմայի տեսակետից։ Երևի, բայց էլի տեսակից շքեղ վերը, ընճակ տոն ունի։ Այս վերևի մասը, մենք կարող ենք ենթադրել, որ այս պատը կառուցվել է հետո, քանի որ մենք կարող ենք բանով դատել պրոֆիլներով վերևի, որը տեսնում եք ընդհանրված է, փաստորեն այստեղ պատ է նշարը, այս սենյակը ավելի մեծ է, որտեղ երկրորդ հարկի սենյակները 50-ից 60.5 քառակուսի մետր էին, այնտեղ ավելի փոքր սենյակները 20, մի քիչ ավել, մի քիչ պակաս, դեր, բայց տեղը երևում է այդ սենյակը։ Այո, հարուստ ընտանիքը ապրում էր մեծ սենյակներում։ Այստեղ տեսնում ենք մի հատ այլ վառարան, եւ իսկ եթե ուշադրություն դարձեցիք, ինչպես ասեցի, բոլորը տարբեր են, եւ փաստորեն ոճային առումով էլ են տարվել։ Եթե նա կարող ես ինչ որ դասական բարոկոյի հետ համեմատես, արդեն լրիվ նոր ոճ արտնուվո։ Ու սա բավականին շքեղ է, հետաքրքիր, այսինքն ինչ կան լավ ներմուծվել այդ ոճը այստեղ եւ շենքերում, եւ փաստորեն ներքի տարածքները կազմակերպելու մեջ։ Վերևին է այդ գծային բաները, ոչ շատ հետաքրքիր է։ Տեսիք, սա էլ մի ուրիշ ոճ, բայց սա էլ է արտնուվ։ Երևի սա էլ է արտնուվ, ավելի շուտ։ Եգիպտական այսպես մոտիվներով, բայց սա էլ է արտնուվ։ Այսինքն առանձին դիզայներ աշխատել միայն վառարանների համար։ Սա էլ մենք չնկարեցինք, հա, երևի սա արդեն մեր պատմական ոչ ասացն է։ Սա մի քիչ ավելի ծանոթ, ավելի սովորական վառարան է մեզ համար։ Բայց եթե դա կարող եք համեմատել վերևինի հետ, որ մենք տեսանք, բայց փաստորեն բոլոր այդ նկարվածությունը, ֆորմաները էլի լրիվ տարբեր են, կարող են չէ երկու վառարան նույնակին դնել։ Այն ենթադրել, որ սա մինչև հիմա աշխատում է։ Մինչև հիմա աշխատող վառարան է սա։ Դե ամենայն դեպս ծխնելույզը հաստատ։ Դե ծխնելույզն է դժվար, թե ձեռք են տվել։ Բայց իհարկե բոլորը տխուր։ Այս սա փաստորեն մեկ վառարան է, որ մենք տեսնում ենք իր իսկական կողմով, հա, որտեղ այդտեղ դուռնիկ կա, շատ սիրուն, փոքրիկ։ Իսկ ինչպես եղավ, որ աֆրիկյանների տոհմը դարձավ երևանյան ամենահարուստ և հայտնի ընտանիքներից մեկը։ Նրանց մասին տեղեկություններ ստանալու համար մենք ուղևորվեցինք Երևանի պատմության թանգարան ու պարզվեց, որ նրանք բնիկ երևանցի չէին։ Ռուս թուրքական պատերազմի ընթացքում հին Բայազետից, Ալաշկերտից մի խումբ գաղթականներ տեղափոխվում են եւ գալիս են դեպի արևելյան Հայաստան են գալիս, եւ դրանք աստիճանաբար տեղավորվում են Թիֆլիսում, դեպի Թիֆլիս են սկսում գալ, բայց քանի որ քաղաքային պայմաններ այդքան է հարմար չէր նրանց համար, նրանք այդտեղից, այո, այդտեղից են սկսում տեղափոխվել եւ գալիս են դեպի Սևանի ափերը։
Այդ խմբի հետ է եղել նաև Կարապետի որդի Աբրահամը, որը ինչպես ներկարագրում են ժամանակակիցները, շատ աշխատասեր մարդ է եղել, մասնագիտությամբ նկարիչ է եղել։ Ահա, նա իր կնոջ խանումի հետ միասին տուն են դնում, այդպես ասած, այդ Սևանի ափի մոտ, այդ տարածքում, ու գավառից, ասում են գավառից են, չէ, աֆրիկյանները, եւ ունենում են 11 երեխաներ։ Եւ գավառը այդ ժամանակ կոչվում էր Նոր Բայազետ։ Նոր Բայազետ, ահա, իրենք Հին Բայազետ, իսկ դա արդեն Նոր Բայազետ։ Եվ Նոր Բայազետում էին ապրում, եւ ունեցան 11 երեխաներ, ահա, եւ ես սկսեցին ապրել այդտեղ։ Երեխաներից ամենամեծը Գասպարն էր, որ ծնվել էր դեռ տեղափոխությունից առաջ 1812 թվականին։ Կրտսերը 1842 թվականին ծնված Ավետիսն էր։ Աբրահամը դառնում է մեծ տոհմի հիմնադիր։ Սկզբում նրանց անվանել են պարզապես անունով, Աբրահամին Աբրահամը այդպես գիտեին, բայց արդեն 1842 թվականին Մատյանում չափաբերական Աբրահամի անունը փոխվում է եւ ասում են Աֆրիկով։ Իսկ նրա երեխաները սկսում են Աֆրիկյաններ անվանել։ Հետագայում արդեն 1070-ական թվականից հետո այդ Աֆրիկյանները վերնացում Աֆրիկյանների եւ բոլորը այդպես գրվում են Աֆրիկյաններ։ Ես դեզ ասեմ, որ ազգանները մեզ մոտ եւ աշխարհում շատ ուշ են առաջացել։ Այո, 13-րդ դարերի ընթացքում շատերը ստանում էին իրենց պապերի մասնագիտության ազգանուններ՝ Դեմերջան, Դարփինյան եւ այլն։ Շատերը որ ճունեին նման արեստների մասնագիտություններ, ընտրում էին իրենց պապերի անունը։ Եվ ահա Աֆրիկա դարձավ Աֆրիկով կամ Աֆրիկյաներ։ Աֆրիկի զավակները գործունյա մարդիկ էին։ Նրանց մի մասը հաստատվեց Գավառում, իսկ մյուսները գնացին Գյումրի, Թիֆլիս, Բաքու, Բաթում, երեքն էլ եկան Երևան։ Երևանի պատմության մեջ ավելի շատ հայտնի են երեք աֆրիկյաններ, դրանք են Տիգրանը, Առաքելը եւ Կարապետը։ Դրանք են գործունեությունը, այո, եղբայրներ էին, գործունեությունը որպես Երևանի պատմության հետ ավելի շատ է առնչվում։ Դե, ինչպես գիտենք, Կարապետ Աֆրիկյանը որպես գինու, կոնյակի, օղու գործարանի հիմնադիր, ընդհանրապես աֆրիկյանները շատ մեծ դեր են կատարել վաճառականության սկզբում, իսկ հետագայում արդեն Երևանի արտոնաբերության մեջ, արտոնաբերական կյանքում։ Այ բնական է, որտեղ վաճառականությամբ զբաղվելով իրենք փող էին վաստակում, որը հետո պետք էր միտեղ ներդնել։ Եվ իրենք ներդնում էին արտադրության մեջ։ Արտադրության մեջ, հիմնականում արտադրության մեջ, արդեն 1893 թվականին շարք մտավ, կարելի էպես ասել, Կարապետ Աֆրիկյանի գինու, կոնյակի եւ ուղու գործարանը։ Դե նախորդ Թայրյանի գործարանից հետո դա Երևանի Բերդի Սարդարի պալատի տարածքում էր գտնվում։ Այսինքն կողքողքի։ Կողքողքի, ահա, այո, այո, եւ կատալոգործվեց գործանը, շատ մեծ ուշադրություն էին դարձնում հատկապես ապրանքանիշին իրենց եւ մեծ գովազդ էին կատարում եւ շատ հայտնի գործան է եղել եւ Երևանի տնտեսության մեջ բավականին մեծ դեր է կատարել։ Իսկ մյուս եղբայրներից հատկապես Տիգրանը եւ Առաքելը ավելի շատ հայտնի են բամբակա մամլիջ գործարանի որպես հիմնադիրներ։ Նրանք 1911 թվականին հատուկ գրությամբ դիմում են Երևանի նահանգապետին, որպեսզի թույլտվություն ստանան քաղաքում կառուցելու նման գործարան, եւ բավականին ջանքերից հետո այդ թույլտվությունը նրանք ստանում են։ Իսկ բացումը արդեն նաեւ պետք է նշենք, որ այդ ժամանակ Հայաստանում բամբակ աճում էր։ Եվ աճեցնում էին բամբակ եւ վերամշակում էին եւ վաճառում էին, դա իրենց Facebook-ն ու իրենց ցիկլն էր աշխատանքը։ Շատ դժվար բամբակ մաքրելու այդ պահները, ավելի բարդ տեխնոլոգիա էր եւ դրանք շատ լավ տիրապետում էին աֆրիկյանները։ Այն ժամանակ ռազմաստրատեգիական նշանակություններ բամբակը։ Բամբակը գիտենք, թե բժշկության, թե տեքստիլում, եւ թե ռազմական արտոնաբերության մեջ անփոխարինելի համարվող հումք է։ Եվ 1911 թվականին պետական դումային Երևանի դիմեցին եւ թույլատրեցին, որ բամբակա մշակման գործարան եւս բացեն։ Աֆրիկյաները հետարքրում էին այդ ներողություն, եւ դա նշանակում էր, որ Արարատյան հարթավայրում պիտի դաշտեր տրամադրվեին բամբակ աճացնելու։ Բամբակ առանց դրա էլ աճեցվում էր Արարատյան։ Իհարկե, բամբակը հետագայում վերացավ խորհրդային ժամանակաշրջանում։ Ես հիշում եմ բամբակի դաշտերը։ Բամբակի դաշտեր կար 50-60-ական թվականներին, ես էլ եմ հիշում։ Այսպիսով աֆրիկյան եղբայրները սեփականատերերն էին գինու, կոնյակի եւ սպիրտի արտադրության գործարանի, որտեղ արտադրվող կոնյակը եւ տարատեսակ գինիները ուղարկվում էին մի շարք երկրներ։ Նրանք ունեին նաեւ բամբակամամլիջ գործարան։
20-րդ դարի սկզբին Երևանում խմելու ջրի հարցը շատ սուր էր։ Քաղաքը տարապում էր առանց խմելու ջրի։ Եվ 1910 թվականին ճարտարապետ ինժիներ Վասիլի Միրզոյանը կազմակերպում է Երևանի ջրմուղի ընկերություն, հրավիրելով 14 ազդեցիկ եւ հարուստ մարդկանց։ Այդ 14-ից 3-ը աֆրիկյան եղբայրներն էին։ Նրանք, մասնավորապես Տիգրան Աֆրիկյանը, մեծ ներդրում ունեցան ջրմուղի կայացման գործում։ Նա ներկրում էր խողովակներ, կազմակերպում շինարարական եւ նախագծային աշխատանքներ, օգնում դրամով։ Եվ 1911 թվականի դեկտեմբերի 23-ին խմելու ջուրը եկավ Երևան։ Այն գալիս էր Քրխբուլաղից, 40 աղբյուրից, որ ժամանակակից ջրվեժի մոտ է։ Աֆրիկյանները հայտնի էին և որպես բարերարներ, և որպես հասարակական գործիչներ։ 1912 թվականին, երբ որ մեր կաթողիկոսը բարձրացրեց հայկական հարցը նորից, ստեղծվեց կոմիտե, ազգային բյուրո Թիֆլիսում, որի մեջ մտնում էին նշանավոր պատմաբան Լեոն, Հովհաննես Թումանյան, նաև աֆրիկյանները։ Այո։ Երևանյան աֆրիկյանները, թե Թիֆլիսը։ Երևանյան աֆրիկյանները, հա։ Երբ որ սկսվեց առաջին համաշխարհային պատերազմը, 1914 թվականին, սկսվեց կամավորական շարժում։ Սեցին հավաքել հանգանակություններ, շատ հետաքրքիր է, արխիվային նյութերում գրված է, որ ամենամեծ գումարը 100 ռուբլի տվել է աֆրիկյանը։ Այսի 100 ռուբլին այն ժամանակ մեծ գումարներ էր։ Մեզ հաջողվեց կապնվել աֆրիկյանների տոհմի ներկայացուցիչներից մեկի հետ, Աշոտի հետ։ Աշոտ, ես խնդրում եմ պատմեք ձեր պապիկի մասին։ Ինչքան ներումա հիշողությունս։ Մենք, այսինքն պապիկիս ընտանիքը Թիֆլիսից եկան Երևան։ Թիֆլիսում ապրում էին Դիդուբեի վրա, աշխատում էր այն ժամանակ կար արգո գործարան, կառավարում էր Օրջոնե Գիծեն։ Գործարանում նա գլխավոր ֆինանսիստն էր։ 35 կամ 36 թվականներին այստեղ նա դարձավ ֆինանսների նարկո։ Տեղափոխվեց Երևան եւ դարձավ Հայաստանի ֆինանսների նարկո։ Նշանակեցին, այո, եւ աշխատում էր Խանջյանի հետ։ Հիմնականում սա է, որ հիշողության մեջ ամրապատվել է այս կամ բան։ Իսկ երբ որ Խանջյանը, երբ որ Խանջյանին գնդակը արեց Բերյան, գիտեք, այդտեղ դուք մի շոշափ բարդ բանա դա, այո, իրան էլ որքան իմ հիշողությունը ներում է, իրան պետքա գնդակը արեին, եթե հայրս չլիներ ՆԿՎԴ-ի աշխատակից, հարգվեց այսպես։ Եվ ինչ որ մի էտապի վրա ինք ուղղակի այդ գործը կանգնեցրեց, հա՞։ Այո, այո, դա։ Դա երևի բախտ էր, որ տեղի ունեցա, որովհետև ընդհակառակը կարող էին և ձեր հորը ինչ որ մի ձևով շատեր էին բախտին չարժանացան, բռնադատ էին։ Աշոտ Աֆրիկյանը հիշում է, ինչպես մի քանի տարի առաջ հավաքվեց նրանց մեծ տոհմը։ 9 ընտանիք, այսպես ասած, բոլորս հանդիպեցինք իրար, առանց ճանաչելու իրար, դա էլ կարողաց կազմակերպել, մի խոսքով ասած, մի փոքր բան էր, շատ հաճելի բան էր դա, իրա կողմից դա մեծ գործ էր։ Եվ ինչով ավարտվեց այդ հանդիպումը, դուք շարունակում եք հիմա կապերը իրար հետ, ասեմ պարզ, ոչ։ Հայկական ՍՍՀ ֆինանսների նախարարի թոր Աշոտ Աֆրիկյանի կյանքը, սակայն, այնքան էլ բարվոք ու երջանիկ չէր։ Նա տխրությամբ է խոսում ապրած տարիների մասին։ Լավ բաներ չկա իմ կյանքի մեջ։ Ես չէլ ցանկանա, ասենք, վերադառնալ այդ անցյալին։ Բավականի ծանր, բարդ, մի մեծ ճանապարհ էր։ Դուք երբևիցե մտածել եք, որ եթե այդ ամբողջ ունեցվածքը
չազգայնացնեին եւ մնար աֆրիկյանների մոտ, ձեր կյանքը կարող էր այլ կերպ ստացվել։ Չէ, չէ, որովհետեւ ամեն մարդ իր իդեալը ունի, եւ պետք է շարժվի, ինձ թվում է այդ իդեալի համահունչ, դա չի փոխի ոչ մի բան, ոչ փողը կարող է մարդուն փոխի, առավել ևս ոչ էլ քաղաքականությունը։ Առաջին հանրապետության տարիներին աֆրիկյանների տանը իրենց ընտանիքի հետ միասին ապրում էր նաև հայկական բանակի հրամանատարներից մեկը՝ գեներալ Մովսես Սիլիկյանը։ Աֆրիկյանների այս հյուրը որոշիչ դեր խաղաց 1918 թվականի Սարտարապատի ճակատամարտում, այսինքն Հայաստանի և հայ ժողովրդի գոյատևման գործում։ Մենք գիտենք, որ նա եղել է հայկական բանակային կորպուսի 2-րդ դիվիզիայի հրամանատար, որն էլ հետագայում, այո, ցարական բանակում, որն էլ հետագայում այդ Մայիսյան հերոսամարտերի օրերին նշանակվեց Երևանյան զորավարժնի հրամանատար եւ ամբողջ Արարատյան դաշտի պաշտպանությունը Թովմաս Նազարբեկյանի մայիսի 16-ի հրամանով հանձնվեց Մովսես Փապայի Սիլիկյանին։ Եվ մենք բոլորս գիտենք, որ այդ Սարդարապատի հերոսամարտի ժամանակ հնչեց Մովսես Փապայի Սիլիկյանի երկու կոչերը մայիսի 24-ին, որը ուղված էր ողջ հայ ժողովրդին, եւ նաեւ ռազմական պատմության մեջ առաջին անգամ նա նաեւ նրա կոչը ուղված էր նաեւ հայ ժողովրդին, հայուհիներին։ Հայեր, դիմում էր գեներալ Սիլիկյանը, շտապեցեք հայրենիքն ազատելու, հասել է ռոպեն, երբ յուրաքանչյուր հայ, մոռանալով իր անձնականը, հանուն մեծ գործի, հայրենիքի փրկության ու իր կնոջ ու աղջիկների պատվի պաշտպանության, պիտի գործ դնի իր վերջին ճիքը թշնամուն հարվածելու համար։ Բայց կոչը իհարկե բավական չէր, անհրաժեշտ էր նաև ռազմավարական տաղանդ և հնարամտություն թուրքական բանակին հաղթելու համար։ Արդյունքը մենք գիտենք, Սարդարապատի ճակատամարտը ավարտվեց հայ զորքերի փայլուն հաղթանակով։ Սարդարապատի հերոսամարտից հետո, ասեմ, որ Հայաստանի առաջին հանրապետության տարիներին Սիլիկյանը զբաղեցրեց դիվիզիայի հրամանատարի պաշտոնը, այնուհետև նրան նշանակեցին 19 թվականին ռազմական նախարարի օգնական, եւ մենք պետք է երիվի այստեղ բացատրենք, որ այն ժամանակվա օգնականը նույնն է, ինչ որ փոխնախարարներ, այո, փոխնախարարներ, իսկ այնուհետև 20 թվականին նրան նշանակեցին նոր Բայազետի եւ Դարալագյազի գեներալ նահանգապետ, եւ միևնույն ժամանակ նա ղեկավարում էր այնտեղ գտնվող զորքերի շտաբը։ Երբ իշխանության եկան բոլշևիկները, գեներալ Սիլիկյանին ձերբակալեցին։ Ազատվելուց հետո նա գյուղատնտեսական սարքավորումներ էր վաճառում Գյումրիում, հետո աշխատում Ամերկոմում։ Մեր նախորդ հաղորդումներից մեկում մենք արդեն պատմել ենք Ամերկոմ կազմակերպության մասին։ Դա ամերիկյան բարեգործական կազմակերպություն էր, որ օգնում էր ցեղասպանությունը վերապրած հայ որբ երեխաներին, խնամում և բուժում նրանց։ Ամերկոմի ղեկավարներից մեկը Վարազդատ Տերոյանն էր, որ ապրում էր ահա այս շենքում։ Ինչպես տեսնում եք, այս շենքը շուտով պիտի ապամոնտաժեն կամ քանդեն։ Գեներալ Սիլիկյանը ապրում էր Պուրակի հանդիպակաց կողմում, Սվերդլով 99 շենքում։ 30-ական թվականներին Մովսես Սիլիկյանը և Վարազդատ Տերոյանը հաճախ հանդիպում էին այս պուրակում և շախմատ խաղում։ Նրանք շատ ջերմ ընկերներ դարձան, չնայած Սիլիկյանը չէր խոսում հայերեն, իսկ Վանից գաղթած Տերոյանը ռուսերեն։ Օգոստոսի 8-ին ձերբակալում են, հարցաքննում են մեկ անգամ։ Հարցաքննության ժամանակ Սիլիկյանը պատասխանում է, որ ես ինձ մեղավոր չեմ ճանաչում, բայց կայացվում է ՆԳԺԿ-ի երիակի որոշումը, տրոյկայի որոշումը, նրան գնդակահարության, դատապարտում են գնդակահարության ամբողջ գույքի բռնագրավմամբ։ Եվ դա իրականացվում է 1937 թվականի դեկտեմբերի 10-ին, գիշերը ժամը 2-ին Ավանի ձորում։ Նրա հետ գնդակահարվում են նաև 6 հայորդիներ, նրանց թվում է նաև Քրիստափոր Արարատյանը։ Եվ մինչ այսօր նրանց Քրիստափոր Արարատյանը, ում հետ միասին իրենք պայքարում էին թուրքերի հետ հենց Սարդարապատի ճակատամարտում, և որը ղեկավարում էր Հրետանին այդ ժամանակ։ Այո։ Եվ մինչ օրս նրանց գերեզմանները չկա։ Վերադառնանք սակայն Պուշկինի փողոց։
Երբ Հայաստանում հաստատվեց խորհրդային իշխանությունը, աֆրիկյանների ամբողջ ունեցվածքը ազգայնացվեց, այդ թվում նաև այս տունը։ Այստեղ տեղավորվեց Գավառկոմը, այսպես կոչված տարածքային կառավարման կոմիտեն։ Նրան փոխարինեց ցուցադրական դպրոց տաղանդավոր երեխաների համար, ուր սովորում էին այդ թվում նաև Սիլվա Կապուտիկյանը և ապագա ակադեմիկոս Սերգեյ Մերգելյանը։ Նրանց փոխարինեց մարզական մի կազմակերպություն և սովետական դպրոց թերթի խմբագրությունը։ Խորհրդային կարգերի փլուզումից հետո այստեղ նույնպես մի քանի կազմակերպություն է։ Եվ շենքը ոչ մի կերպ չի հիշեցնում այն շքեղ առանձնատունը, որը 19-րդ դարի վերջում ճարտարապետ Վասիլի Միրզոյանը կառուցեց աֆրիկյանների տոհմի համար։ Մենք այսօր ունենք շատ մի անսպասելի մեր ծրագրի համար, անսպասելի հյուր։ Ավելի շուտ մենք ենք հյուր ընկալվում Ֆորշ ակումբում երաժիշտ Վահան Գևորգյանի նույն ինքը Ֆորշի մոտ։ Բարի երեկ։ Բարի երեկ, Մարջան։ Մեր հաղորդումը անծանոթ Երևանը երևանյան շենքերի մասին է։ Իսկ դու երգում ես Երևանը տուն ու շենք չէ։ Արդյոք մենք նույն բաների մասին ենք խոսում, թե գուցե հակասում ենք իրար։ Ինձ թվում է մենք նույն բաների մասին ենք խոսում, հենց չենք էլ հակասում, որտեղ ինձ թվում է, եթե ձեր հաղորդումը շենքերի մասին է, ուրեմն շենքերի միջոցով պատմվում է այդ մարդկանց մասին, չէ, որոնք ուղիղ կապ ունեն այդ շենքերի հետ։ Դիմում են դուք շենքերի միջոցով, ես էլ երաժշտության միջոցով նույն բանի մասին ենք ասում, ինձ թվում է, բայց տարբեր անկյուններից։ Իսկ ինչ եք զգում, երբ որ երգում եք այդ Երևանը մենք ենք երգը և ձեր ակումբի ամբողջ դահլիճը երգի եք միասին բացականչում է Երևանը մենք ենք։ Իհարկե շատ հաճելի է այդ պահը, բայց այդ նաև մի քիչ իմ կարծիքով բանի մեջ էլ ամտնում, ոնց որ այդ երգը իր կազմվածքով անկախ իրենից տենց է կառուցված, որ մարդը ոնց որ ասած հանգիստ չի կարող տեղել, ըստի անցած ուզում է վանկարկի հետ երգ խոսքը։ Shout out to